seara vorbeam cu alții, pentru că s-aș mai vorbeam cu alții, pentru că s-aș mai vorbeam cu Duk հետևում եք այս պրոցեսներին եւ երևի թե սա առաջի գործը չէ, որի ընթացքում հետևում եք եւ նմանություն եք տեսնում։ Բայց օրինակ մենք դա հետ մեկտեղ չենք կարող ասել, որ ձեր շարքերը նոր ստանում են։ Ոնց են արդյունքում երիտասարդները, նոր ներգրաված երիտասարդները այս պրոցեսներին, որքանով են պատրաստական, չէ՞ որ այդ բոլոր ռիսկերը եւ խնդիրները նաեւ սպառնում են իրենց։ Նախ դուք շատ ճիշտ նկատեցիք, որ սա առաջի դեպքը չէ, որ մենք ներկա ենք լինում նման դատական պրոցեսների, քանի որ ունենք նման իշխանություն, մեր երկրում կան այդքան քաղման դատյալներ, դրանց բառօրինակն են Արմեն Աշոտյանը, Նարեկ Մալյանը, Մամիկոն Ասլենյանը, արդեն նաև Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանի գործը դեռ ընթացքի մեջ է, բայց ինչ որ լավ բանի ակնկալիք նամանավան, երբ որ իշխանության են սրանք անիմաստ է ակնկալելը, ինչ վերաբերվում է երիտասարդների եւ ուսանողների շարքերում հոսրացման չնկատելը, դա նրանով է պայմանավորված, որ թե ուսանողները եւ թե երիտասարդները անկաշկանդ են, նրանք չեն վախենում նման պրոցեսներին, նրանք հասկանում են, որ այս մարդիկ հայտնվել են քաղբան տարիքյալների կարգավիճակում այն պատճառով, որովհետեւ նրանք պայքարել են մեր վաղվա օրվա համար, նրանք պայքարել են այն գաղափարների համար, որ տարիներ շարունակ սերմանել են մեր մեջ, նրանք պայքարել են, որպեսզի մենք ունենանք անկախ պետություն եւ արժանապատիվ կյանք ունենանք, սակայն քանի դեռ կան այս իշխանությունները, մենք անընդհատ ունենալու ենք քաղբան տարկյալներ, մենք անընդհատ ունենալու ենք խոսքի ազատության հետ խնդիրներ, ունենալու ենք այսպիսի դատական համակարգ, որտեղ որ ընդամենը մեկ զանգով հնարավոր է մարդուն կալանքի տանեն, ես ձեզ կցանկանամ մի դրվագի վրա ուշադրություն դարձնեք, թե այսօր Նարեկ Սամսոնին ինչպես բերման ենթարկեցին, դա ուղղակի որ շոուի մի մասն էր, այսպես ասած, քանի որ դա ուղղակի այն բանի համար էր, որ վախացնեն ընդդիմադիր գործիչներին, թե ավակ գործիչներին, թե երիտասարդներին, ինչ իրականում նրանց մոտ միան նշանակ չի ստացվելու, նրանց մոտ նաև չստացվեց նման գործելաոճով վախեցնել կամ ընկճրել Նարեկին, քանի որ մենք տեսանք, թե նա ինչ տրամադրությամբ դուրս եկավ Նոր-Նորքի բաժնից, ինձ թվում է բոլորը այդ դրվագը շատ լավ ֆիքսել են, այնպես որ նման ռեպրեսիաները ուղղակի այս իշխանությունների համար կարող եմ ասել, որ ժամանակի կորուստ են, դա ուղղակի ունենալու ձնակնդի էֆեկտ, եւ օր-օրի մեր շարքերը ոչ միայն չեն նոսրանալու, այլ խտանալու են, եւ մենք նորանոր աջակիցներ ենք ունենալու, ովքեր որ մեր հետ դուրս են գալու պայքարի եւ վերջապես սրանց քշելու են իշխանական աթոռներից։ Աստված առաջ։